Տեղական ինքնակառավարման համակարգի ներդրման օրվա արթիվ Սևան համայնքի ղեկավար Սարգիս Մուրադյանը ուղերձ է ելել, որում ածված է։ Նոյեմբերի 10-ին լրանում է տեղական ինքնակառավարման համակարգի ներդրման 28-րդ anniversary-ը։ 1996 թվականի նոյեմբերի 10-ին Հայաստանի Հանրապետությունում առաջին անգամ անցկացված էին տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններ, որը ժողովրդավարության հիմնարար քայլեր և ամրագրվեց պետական տնօնացություն որպես տեղական ինքնակառավարման մարմինների օր։ Անցած տասնամյակների ընթացքում թիմ համակարգը կրել է ժամանակի թելադրած եւ իրավիճակով պայմանավորված բարդություններ, դժվարություններ, կատարելա գործվել է այդ ճանապարհին, անցել է հաջողությունների եւ բարեփոխումների տեսանելի ուղի։ Թիմ համակարգը մշտապես փոփոխությունների եւ զարգացման կարիք ունի, քանի որ համա ինքը կենթանի օրգանիզմ է եւ հարա փոփոխ են պահանջներն ու մոտեցումները։ Տեղական ինքնակառավարման մարմինները՝ իդեմս համայնքի ղեկավարի եւ ավականո անդամների մասնակցությամբ համայնքապետարանի աշխատակազմի եւ բնակավայրերի վարչական ղեկավարների ինքնակառավարման գործընթացը դարձրել եւ դարձնելու են համայնքների զարգացման, տեղական ինքնակառավարման համակարգի կայացման միջոց եւ հնարավորություն, որի առանցքում համայնքային կյանքի ողարկի բարելավումն է, համայնքի բնակիցների խնդիրների լուծումը, մասնակցային կառավարման գործիքակազմերի ապահովումը։ Համայնքի կայուն զարգացումն ու բարեկեցիկ ներկայանալի տեսքը տեղական ինքնակառավարման մարմինների դերակա խնդիրն է։ Մենք ապրում եւ աշխատում ենք բարդ, պատասխանատու եւ դժվարին ժամանակաշրջանում, ամեն օր հաղթահարելով մի շարք մարտահրավերներ՝ ու քաջ գիտակցում, որ համայնքի դիմագիծը ձևավորում են տեղական ինքնակառավարման համակարգում ծառայություն իրականացնող մարդիկ։ Կարծում եմ, այս համակարգում գործնայինություն իրականացնող յուրաքանչյուր աշխատագիծ Ունիկ կամք եւ համապատասխան գիտելիքներ, նորարացություն եւ համբերատարություն՝ լուծելու այն բազմաթիվ խնդիրները, որոնք ծառացած են մեր արչեվ գիսելու համայնքի յուրաքանչյուր բնակչի հոգսերը։ Նոեմբերի 10-ին լավագույն հնարավորություն է անցած տասնամյակներն ամփոփելու, մեր արչեվ ծառացած խնդիրներին նորոգի մտենալու, տեղական ինքնակառավարումն ու ապակենտրոնացումը կատարելա գործելու, համակարգը առավել բաց ու հարապարակային դարձնելու համար։ Շուտով 3 տասնամյակը բոլորող համակարգն իր կենսունակությամբ ապացուցում է, որ երկիրն ու պետությունը ուժեղ են համայնքներով, որոնք կառավարման հենասյուներն են ու զարգերակները։ Համակարքի կատարելագործման ճանապարհին անհրաժեշտ պայման է, որբիսի մեր բնակիշները կանգնեն տեղական ինքնակառավարման մարմինների կողքին, եւ փոխադարձ վստահության փոխընբրման պայմաններում կարողանան զարգացնել ու шенացնել մեր համայնքները։ Տոնական օրվա արդի շնորհավորանքներս եմ հղում դիմ համակարքի ներկայացուցիչներին։ Սևան համայնքի ավականու անթամներին Սևանի համայնքապետարանի աշխատակազմին միավորված համայնքի կազմում ընդգրկված բնակավայրերի աշխատակիցներին Ես գնահատում եւ կարևորում եմ յուրաքանչյուրի աշխատանքն ու ջանքերը մասնագիտական ու մարդկային ворակները ձեր պատրաստվածությունն ու պատրաստակամությունը համայնքային կյանքի ворակն առավել լավը դարձնելու ուղությամբ <img> Մաղթում եմ ձեզ ուժ ու երանգ, նվիրվածություն ու նպատակասլաց աշխատանք, արևշատություն եւ առողջություն։ Հաստատակամություն եւ պետականամետ գործունեություն, որոնք այնքան անհրաժեշտ են մեր հետագա հայլերի ու գործողությունների իրականացման ճանապարհին։ Մեր համայնքի զարգացման գործում։ Հարգելի գործընկերներ, վստահեմ, յուրաքանչյուրը ձեր տեղում եւ ձեր լիազորությունների շրջանակներում այսուհետել շարունակելու է դեր ծառայությունը հանուն Սևանի եւ Սևանցու, հանուն մեր համայնքի կայուն զարգացման եւ առաջընթացի, հանուն մեր պետության բարօրության։ Սերբան հավանեմք եկ ը եկավար Սարգիս Մուրադյան